Մարտի սկզբին Ժնևում կայացած ավտոմեքենաների ցուցադրմանը Mazda ընկերությունը հանդես եկավ իր նոր SUV տեսակի արտադրանքով։ Սա մեր նոր սերնդի ավտոմեքենաներից է, ինչպես Mazda 3 տեսակի ավտոմեքենան, որը ներկայացրել ենք անցած տարի Լոս Անջելեսում։ Զգալիորեն բարելավել ենք որակը։ Աշխարհի շուկաներում այն կհայտնվի այս ամառ եւ առաջին հերթին եվրոպական շուկայում։ Մենք ցանկացել ենք այն ցուցադրել Ժնևում, քանի որ ուզում ենք, որ եվրոպացի սպառողները առաջինը տեսնեն այն։ Mazda CX-30 տեսակի ավտոմեքենայում տեղադրված է ընկերության վերջին սերնդի շարժիչը։ Soul Red Crystal գույնը յուրահատուկ տեսք է հաղորդում ավտոմեքենային։ Seen here in our distinctive soul red crystal. Այս գույնը հետաքրքիր տեսք է հաղորդում ավտոմեքենային եւ կարծես կենթանի շունչ հաղորդում վերջինիս։ Այս ամենը հնարավոր է դարձել միայն Mazda Tacoma-ի մասնագետների շնորհիվ, մոդելավորողների, դիզայներների, ինժեներների, նրանք յուրաքանչյուր ավտոմեքենային մոտենում են որպես արվեստի կտավի։ Mazda Motor Europe ընկերության ղեկավարի խոսքերով այս նոր սերնդի ավտոմեքենայում տեղադրված է նոր տեսակի մի շարժիչ, հայտնի որպես SkyActiv X։ Նա պնդում է, որ այս գերհզոր շարժիչը նաև արդյունավետ է վարելիքի սպառման եւ բնապահպանական տեսանկյունից։ Mazda CX-30 ավտոմեքենայի արտադրողները ցուցահանդեսի հաճախորդներին խոստանում են նաև բազմաթիվ այլ նորարարություններ, որոնք կցուցադրվեն Ժնևի ավտոմեքենաների միջազգային շոուի ընթացքում։ Այստեղ հնարավոր է գտնել շուրջ 900 տեսակի տարբեր ավտոմեքենաների մոդելներ, որոնցից շուրջ 150-ը համաշխարհային ու եվրոպական հայտնի տեսակներից են։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։